Ողջույն բոլորին, ես Այդան եմ, Թբիլիսից։ Մոտ 2 ամիս տանը փակվելուց հետո վերջապես որոշեցի դուրս գալ եւ տեսնել, թե ինչ է կատարվում մեր քաղաքում, բայց մինչ այդ ուզում եմ ասել, որ մեզ մոտ կարանտինը սկսվեց հենց մարտի սկզբից եւ արտակարգ իրավիճակ հայտարարվեց մարտի 21-ից։ Արտակարգ իրավիճակը հայտարարելուն պես մեզ մոտ սահմանվեց պարետային ժամ, երեկոյան ժամը 9-ից մինչև առավոտյան ժամը 6-ը, ոչ մեկ իրավունք չունի դուրս գալու տանից։ Իսկ ինչ վերաբերվում է օրը կազմակերպելուն, ապա մենք բոլորս փորձում ենք մաքսիմալ հետաքրքիր եւ արդյունավետ կազմակերպել մեր այս օրերը տանը, որը մարդիկ սովորում են տարբեր լեզուներ ուսումնասիրում են, Փառք Աստծո, մեզ տրված է նման հնարավորություն օգտվելու համացանցից եւ համացանցի միջոցով սովորել շատ բաներ, շատ ավելի հետաքրքիր կազմակերպել մեր օրը, կամ էլ սովորաբար երգել կամ պարել, նվագել, ով ինչ տաղանդ ունի։ 2 ամիս տանը փակվելուց հետո դուրս եմ եկել քաղաք ու հիմա ինչ որ դուք ինքներդ կտեսնեք, իրականում ես էլ եմ առաջին անգամ տեսնում այս իրավիճակը, առաջին անգամ եմ դուրս եկել քաղաք։ Թբիլիսի, ու այրաքաղաքի երկրի գլխավոր հրապարակը, ազատության հրապարակը, որը ի զարմանս ինձ դատարկ է հիմնականում այս ժամերին, ժամը 4:20-ը, ու հիմնականում այս ժամերին խցանումներ են լինում, բայց քաղաքը կարելի ասել դատարկ է։ Քաղաքի գլխավոր Օղոտան, Ռուսթավելի Օղոտան, փակ են բոլոր հաստատությունները, գործում են միայն բանկերը, դեղատները, մթերային խանութները, գործում է եկեղեցին, եկեղեցին կատարվում են դռնփակ պատարակներ, ոչ մեկ չի մասնակցում, բացի օգևոր դասից։ Չի գործում տրանսպորտը, փակ է մետրոպոլիտենը, չկան ավտոբուսներ, երթուղային տաքսիներ, մարդիկ դուրս են գալիս ընդամենը զբոսնելու մի փոքր ու նորից տուն վերադառնալու։ Ռուսթավելի կինոթատրոնը, որը նույնպես փակ է, չեն գործում մեր ուսումնական հաստատությունները, դպրոցները, համալսարանները, բոլորը ցանցել ենք օնլայն ռեժիմի, դե սկզբից դժվար էր մեզ համար, անսովոր մի փոքր, բայց միևնույն է, սովորեցինք այդ ռեժիմին։ Խանութի դիմաց հերթը, որն իրականում միշտ ավելի շատ ալինում։ Շատ հաճախ առավոտյան ժամերին իրականում հերթերը ավելի շատ երբ։ Իրականում դիմակում ձեռնս ներկրել պարտադիր եմ, հատկապես հասարակական վայրերում, փակ տարածքներում արգելված է մտնել առանց ձեռնոցների ու դիմակի։ Հերթը խանութի դիմաց, ճիշտ այս խանութի դիմաց հագցված է դռան վրա մի նշան, որտեղ գրված է, որ առանց դիմակի ու ձեռնոցների մուտքն արգելված է։ Քաղաքի մեծ առևտրի կենտրոններից մեկը, որը փակ է, չի գործում, գործում է միայն այնտեղ բանկը, այն հաստատությունները, որոնք բաց են, գործում են, օրինակ հենց բանկը, դիմացը նման նշաններ կան, որոնց վրա գրված է պահպանեք դիստանցիա 2 մետրի, այսպեսի մի քանի նշան կա գծված գետնին, որտեղ մարդիկ կանգնում են։ Այս տարածքը կինոյի տան տարածքը, որտեղ միշտ եղել են հուշանվերների փոքրիկ այդ խանութներ, նկարների եւ այլն, հիմա դատարկ են, շատ անսովոր իրականում։